Իրանց ֆերմաների կողը ունենան իրանց փոքր բոյնիները, որին համապատասխան կտանք այդ լիցենզիան, այդ 5-րդ ձևը, որ դու կարանաք աշխատեք։ Հրամանը չի փոխվում ֆերմերներին։ Ես հարց առաջարկեցի. Իմ գյուղի ժողովուրդը ունի մի գլուխ անասուն, այդ անասունը չի կարում տեղափոխի տանի ուրիշտեղ մորտելու, ես կարամ էդի այդ գյուղի մեջ սպառեմ, մտնելու ես հարգային դաշտ, արդեն բիզնես է կոչվում։ Հենց դու հենց այդ փուլի մեջ մտար, արդեն ավտոմատ այդ մեջ լեռի վետ գծի, հարգային դաշտ, եկամուտ ես մուծելու պետությանը, դու արդեն քեզ բիզնես են նշանակում։ Ես չէ, հիմա ոնց եմ համաձայնվում, մենք ինձ չեն կարում հիմա մորտենք, մեզ ասում եմ ժամանակ տվեք, որոշ մեր գյուղացուն հարցնելու դեպքում, եթե համաձայն են մեր գյուղի ժողովուրդը, բոլորին, եթե համաձայն են 6 ամիս ժամանակ տան, ով ի վիճակի է սարկելու, գոնե համայնքներում մի-մի հադլնի, որ այս տոկոսային հարաբերությունը բերի նրան, որ մարդիկ ի վիճակի լինեն, գոնե 60-ից 70% սպառում տան, հիմա 10% չեն կարում սպառում տան, ամբողջ խնդիրը է դա, ոչ մեկ չի կարում մորտի։ Իսկ ամենք յուղում ֆերմաներ չկան։ Ֆերմաներ կասեք մի հոգույա, մարդիկ կան մի հատ ունեն, Սպանդանոս չկա։ Ուրեմն ես ձեզ ասեմ, յուրաքանչյուր տավար տեղափոխելու ձիվ 20-ից 30 կիլոմետր, այդ տավարը մինիմում 5 կիլո քաշ է գցելու, հետի ձեզ 12,000-ից 14,000, 10,000 բոյնում գտած 24,000, 3,000 է բերում, 30,000, ստե թո մեկը սար 30,000 փող առնելու մեջ։ Դե մենք դրան, չէ, հետի չենք։ Հետագա քայլերը մենք ընտանուր հեսակը որոշենք, մենք մեր գյուղացիքով կորոշենք, կամ թող որոշ ժամանակ բան անենք, կամ էլ չէ 2-7 օրը բոլորով միասին կամ կպահանջենք ոչ մի բան, որ ինքը մոր չի եղնելու կամ էլ լնելու է անենց, որը որ մենք ասել ենք, հարմա լինի գյուղացուն։ Գյուղացուն հարմա լինելու չի մատակարարվելու Երևան, դա ուժի։ Ո՞նց է մատակարարելու, հենց հիմա էլ չի մատակարարվելու, սա խանութներ միս են ուզում, չկա, 5-րդ ձև չկա, չեմ հասցնում։ Բոյնիները չեն հասցնի։ Հարմար լինելը որն է։ Հարմարնա, որ պետական օրեն իրանք սարքեն։ Ու նոր պահանջեն, ու սպանդանոց սարքեն, գյուղացուց պահանջեն մեր սպանդանոց։ Որ սպանդանոց։ Հիմա սարքած չի, չկա, ոչ բան, ոնեն մի որոշ տոկոս։ Իհարկե համաձայն կնեն, եթե յուրաքանչյուր ռայոն հենց հիմա Գեղարքունիքի մարզում ոչ մի սպանդանոց չկա։ Այդ գյուղացին որտեղ պետք է տանի։ Մենք արդեն բարձրացել, եթե գյուղացին հիմա ուզում է 70-ի մորտ կատարի, ինչ պիտի անի, ասումա բերեք Սևանում կա, բայց գյուղացին ինչքան պետք է ծասանի, որ բերի ացնի Սևան 70-ը մորտելու համար։ Ոչ մի սպանդանոց գոյություն չունի։ Հիմա որ հանում ենք այս վիճակը, որ պետք է լինի բոյնիներով, թող լինի, ես դեմ չեմ, թող լինի բոյնիներով, բայց բոլորին հասանելի եղնի, համայնքերում լինի, որ մարդիկ կարանան էդի տանեն իրանց ապրանքը սպառեն։ Չէ, ոնց կարամ, դեմը քուրջան, ես պատերազմեմ եմ, որ լինի էդ ամեն ինչը, թող լինի։ Ոնց է ժամանակի խնդիրը։ Բայց ժամանակի խնդիրն է, որտեղ սրանից 5 տարի առաջ են ասել, մինչև հիմա։ Ու հիմա քայլեն ենցա դրած, որ քրդ կատեգորիկ արգելում են, որ 5-րդ ձևով պետք է մտի, չէ՞ շտրաֆ են մուծել։ Լավ, իսկ մորթի գների հետ կապած համաձայն եք, 3 արդեն թվեր հրապարակվեցին ուշադրություն ենք ընդհատել։ Ոնց կարա այդ համաձայնը լինես, պետք է ինձ լի, եթե բոյնիները շատ լինեն, արդեն բրցակցության կետա, չի մնա այդ 10,000 դրամը, կեժանանա։ Կառավարությունում ձեր պահանջի մասին գիտեն, որ այստեղ ով է փորձել։ Ես չլսեցի, լ մի ռոպե, լ մի ռոպե։ Ինչ ես ուզում լսես, որ չես ուզում հասկանաս, ասա։ Եթե բանկա որևէ մեկի ծրտով չէ, կոնկրետ ես ձեզ ասում եմ հիմա բոլորին, ասա, հրամանը կամ լուրջ խնդիր ալնելու, որ բոլորով հեղափոխենք, մի ռոպե, որ բոլորով հեղափոխենք, կամ էլ այս հրամանը ուժի մեջ է, չեն կարանալու փոխել, ժամանակ տվեք, յուրաքանչյուր բան համայնքում ունենա փոքր բոյնի, որ մարդկանց հասանելի եղնի դի մորտելու, մենք ժամանակ եմ ես ունենք, բայց ենք պահանջում, ինչի համար ենք եկել այստեղ, ժողովուրդ, դուք համաձայն եք ժամանակ պահանջենք, որ դա եղնի։ Ամեն բոլորը համաձայն են ժամանակին։ Համաձայն եք տվյալներին, ծննդի տեսությունը տալիս է այդ հրամանը, այդ փոքր մինի բոյլու ծրագիրը, որը որ նայած շապերի համապատասխան, ես այնտեղ շատ պրակտիկ ձևով կարալնի է դի, մակուր ժամանակը գոնե մարդիկ ի վիճակ են, նախ հիմա ծանր ամսում ենք աշխատում, որ բոլորի ձեռը փող չկա։
բդի հունվար, փետրվար դուրս գաս, մարտից նոր գարանային աշխատանքներ ու շինարարությունները սկսվում է։ Մի 3 ամիս էլ դրանից հետո նոր այդ հարցին լուծում կրա դա։ 6 ամիս մեզի պետքա, որ այդ ամեն ինչը գոնե հասնի 70%-ի։ Նրանից հետո արդեն ավտոմատ կարալնի, բայց հիմիկվա այս տոկոսով չեն կարա, այս ժողովուրդը չեն կարա, սա հարցեր ունին։ Վարգեր ունեն, փողեր ունեն փակելու։ Ո՞նց կրած բան, հանելով ո՞չ է, յուրակ ոչ մի բոյնի, քեզ չի տա, թուղթսա գնա այս իշտեղը մորտա, մարդիկ ծախս են արել, փող են դրել, որ բան անեն, այդ գործին հանեն, ծախս են արել, մարդիկ լուրջ փողեր են դրել, պրոստը էսի մի երկու իրեք օկով չէ, բոլորին պտի հասանելի եղնի, յուրականչուր գյուղացին պահումա, իրա ապրելու միջոց է դա, մեր խնդրանք է դա։ Դուք հարկերների հետ կապած ծապծին ասել եք, ի՞նչ են պատասխանել։ Չհասկացա ի՞նչ։ Երբ ասում եք, որ դեզ որոշակի ժամանակ է պետք ծապծին այսօրվա քննարկման ժամանակ ասել եք, դա ի՞նչ են պատասխանել։ Իրանք չեն համաձայնվում, բայց մենք պետք է ինձ անենք, որ համաձայնվեն։ Ես հիմա այսպես բերամում, եթե այսօր մեզ հիմա չասեցին մեր նամակի պատասխանը, ուղիղ ասում եմ բոլորին։ Իշքան ֆերմեներ կան, իշքան մսի հետ կապված մարդիկ կան, ով որ համաձայնեն այս մեր խոսքին, տվյալ ժամանակին, երկու շաբթի օրը ժամը 10:00-ից կլինենք ստեղ, մեր հարցին կպատասխանեն։ Ու այդ ժամանակ չեն ասի 1% մարդկանցով կամ 0.1%-ով հարց չի լուծվում։ Այդ ժամանակ կտենաք հրապարակում իշքան մարդիկ կան, ու նոր կեղնի։ Այս ամսի 18-ից է սա շտրաֆները կդնեն խանութների վրա, ու դու տեսեք ներսում ինչ է կատարվելու։ Ինչպես հիմա լիք դիդեմ, ես որոշում եմ գյուղը ֆերմերների հետ պետք է խոսանք, խորտակցենք, որոշենք մենք էլ։ Հիմա ամեն ինչը ասես չենք բան անելու։ Մի հատ խորտակցենք, մարտիկան համաձայն է, մարտիկան համաձայն չէ, բոլորն էլ ամեն մեկը մի կարծիք ու մի նպատակ ու մի ձև ունի աշխատելու փողի։ Ո՞նց կարան։ Ունեք արդեն երկրորդ օրն է բողոքի ակցիա եք իրականացնում։ Հիմա ակը գալիքը կառավարությունից խնդրում ենք, հիմա երեք ուրիշ ենք ասում, հիմա ուրիշ եմ ասում։ Խնդրում ենք որոշ շապով ժամանակ տրամադրեն։ Մարտկանց բոյնիների, մորտարաների թիվը գոնե շատանա, որ ցես խնդիր չլինի։ Այսօր գիտես քանի հոգի մի ունին մորտել ու չեն կարող մորտել։ Քանի հոգի մարդկա որ չեն կարող։ Գևորգյան Գարիկ։ Արմավիր մարդ դուր դալարիկ։ Բայց քտրանքը նա դժվար է, մինի բոյնիները որ սարքեն ուներու չի։ Հիմա ամբողջ գյուղի չէ, դուք եք մինի բոնիս արքա։ Խուրջան, լսեք մի հատ բան ասեմ։ Էսի, էս հիմա որ ինչքան մարդ է կանգնած են, էսի 0.001%-ն է։ Մարդիկ, հեսա երբոր որ մոր չարեցին մարդկանց խնդիրները, դու տեսեք ինչա կատարվելու։ Էսի ինչա։ Էսի պրոստը այն ձեր ասած 0. Հարցին լուծում է պետք տալ։ Արժան կոնկրետ ժամը, որ ժողովուրդը սա ռայը։ Երկու շաբթի օրը ժամը 10:00-ից 11:00-ը բոլորը հրաապարակ եղեք, ախպեր ջան, եկեք այս հարցը լուծենք։ Մենակզով չէ, եթե դուք համաձայն եք։ Ասենք կգանք, ինձնով չէ։ Եթե համաձայն եք, եկեք ախպեր։ Մենք հələ չենք գտա մեր հարցերի պատասխանը։ Ասա ռայը։ Որ մենք ժողովուրդ, որ մենք գոնե։ Ժողովուրդը երկու շաբթի օրը ժամը 10:00-ից 11:00-ին 10:00-ից 11:00-ից, որ բոլորին հասանել է, եկեք ընտանուր թոմեզել են նորմալ պատասխան տան։ Կամ ես կոմա, կամ ենք կոմա։ Չէ, դատարեցում ենք ակցիա, մենք ակցիա չենք համարում, մենք խնդրանքով ենք եկել, որ մեզ ժամանակ, ոչ մենք կռիվ ենք ենը, ոչ է պադրած, ոչ է պաբիրոզ ենք գցում կետին։ Մարդիկ ջարդում են, գյուղեր մեջ սովածան, դու գնացեք տեսեք ինչա կատարում, մարդկաց միակ եգամտի աղբյուրը, անասնապահությունն է, մեկ է հողագործությունը։ Եթե որ կտրեն իսկականից այդ իմանը որը որից հետո։ Ես երկու տարիա եկել են նստել են, մեկը եկել են գյուղերը գոնե։ Չէ, հարցը գյուղինը չէ, այս թեման մինչև անել է, մինչև ֆիքսել հաստատել կոնկրետ օրը, պետք է համայնքների ղեկավարներին հավաքեն, պարտադրեին, որ գյուղում պետք է ունենակ ձեր բույնի մորտարանը, հոգ պարտադրեին, համայնքի ղեկավարներ կնդրեն էս մեկին, ով որ ուներ այդ հնարավորությունը, մի բան էլ համայնքի կողմից կդրվեր, կսարկվեր այդ։ Չէ, բոլոր գյուղապետներն իրանց աշխատանքներն անում են, գյուղապետերին թող։ Էսի, այն ինչ որ հիմա արել են, մինչև այդ պետք է ասած լնեն, որ հասներ ընդ ու պարտադրանքով։ Ո՞նց են պարտադրում հողի հարգը մուծեք, ո՞նց են պարտադրում տեղ ասվոտեր մուծեք, էնի մուծեք, պետական մուծումներա, չէ՞, թո պարտադրեն էս եղներ, որ մենք իմանանք։
միշտ ասել են բոյնիները վայրնում, բոյնիները վայրնում, ուսեն ժամանակը վրացել է, մարդիկ էլ արխային են ընկել։ Ինձ հարց տվեցին, ասեցին, գիտեք ինչ կա, մենք եկել ենք Արմավիրի մարզում, ժողով ենք արել ու մարդիկ բոյնիները սարկել են։ Ասում եմ, մի րոպե, ասում եմ, եթե դու եկել ես, այդ ժողովն արել ես, ու հիմա Արմավիրում մի ադա բոյնի, այդ ինչ ժողով ես արել։ Ո՞ւմ եք հանդիպել։ Ո՞ր սնդիտեսության ասում են հանդիպել են, ոչ էլ ես չգիտեմ ով ինչ հանդիպել։ Ուրեմն ժողովուրդ, տղեք, մեր ռայոնի ժողովուրդ, տղեք, սաղը լսեք, մեգա եղնելու է այսի, բերեք ժամանակ պահանջենք, ամեն մեկս հասանելի է դի անենք, եթե համաձայն եք, երկու շաբթի օրը եկեք մեր պահանջը ներկայացնենք, բոլորով միասին։